Մենք վերադարձանք, սիրելի ընկերներ, ու հաղորդման առաջին մասում քիչ անց մենք նշեցինք, որ այսօր խոսելու ենք առողջապահության վերաբերող թեմաներին ու հիմա քիչ անց մենք զրուցելու ենք շատ կարևոր թեմայի մասին, որովհետև այսօր մարտի 24-ը նշվում է աշխարհում նշվում է որպես տուբերկուլոզի դեմ պայքարի օր։ Քիչ անց մեր հյուրերի հետ մենք կհասկանանք, թե ինչ է այս հիվանդությունը, ինչպես կարելի է պայքարել այս հիվանդության դեմ ու շատ այլ մանրամասներ։ Իմ շատ սիրելի Մարլեն կներկայացնի մեր այսօրվա հյուրերին։ Հենց հիմա մեր տաղավարում են Էդուարդ Կաբասակալյանը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի թոքաբանության ազգային կլինիկայի ազգային տուբերկուլոզային ռեֆերենս լաբորատորիայի ղեկավար։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Եւ Նարեկ Սարգսյանը, թոքաբանության ազգային կլինիկայի ոսկրահոդային տուբերկուլոզի եւ օրթոպեդիայի բաժանմունքի ղեկավար, արտաթոքային տուբերկուլոզի մասնագետ, վնասվածքաբան օրթոպեդ, ֆթիզիատր։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք անչափ այսօր առավոտը մեզ հետ սկսելու համար եւ այսօրը հենց խոսելու տուբերկուլոզի մասին, որովհետեւ ամբողջ աշխարհն է պայքարում այս հիվանդության դեմ, բայց միևնույն է դա մնում է ժամանակի, նաեւ մեր օրերի ամենաշատ տարածվող վարակիչ հիվանդություններից մեկը։ Նախ նշենք, ինչպիսին է Հայաստանում վիճակագրությունը, արդյոք այս տարիների տեղեկատվական արշավները տվել են արդյունք եւ մարդիկ հաճախ են ավելի դիմում բժշկի։ Կարող ենք ասել, որ համեմատած 10 տարվա ընթացքում մոտավորապես հայտնաբերելիությունը կրկնապատիկ պակասել է եւ բավականին լավ իրավիճակ է այս դրությամբ հայտնաբերելիության տեսանկյունից մոտավորապես 12.7 դեպք 100,000 բնակչության համար, համեմատած 2015 թվականի 35 դեպքերից եւ ավել։ Ընդհանուր առմամբ իհարկե խնդիրներ կա, որ պետք է հայտնաբերենք նոր դեպքեր, որոնք ցավոք սրտի չեն հայտնաբերվում, այդ առումով աշխատանք ունենք։ Ամենաբարդ խնդիրը դա ուշ հայտնաբերված դեպքերն են, երբ որ նու ոչ միտումնավոր իհարկե, բայց տարված է լինում ոչ ադեկվատ բուժում։ Ու նման հիվանդների, մասնավորապես արտաթոքային տուբերկուլոզի դեպքերը հայտնաբերումը եւ բուժումը կրկնակի բարդանում է։ Այսօր ինչքան արագ կարելի է, որքան արագ կարելի է հաստատել տուբերկուլոզը։ Շատ լավ հարց է, ես կասեի այս պահին մենք ունենք բոլոր հնարավորությունները, որ բավականին արագ հայտնաբերենք մոտ մի քանի ժամվա ընթացքում։ Ոչ միայն անգամ հայտնաբերել, նաև որոշակի դեղի նկատմամբ կայունությունը հայտնաբերելու, որ թույլ կտա արդեն բժշկին սկսել բուժումը, ադեկվատ բուժումը եւ ժամանակ չկորցնել։ Համեմատած նախկին տեխնոլոգիաների, մեթոդների, որոնք տևում էին շաբաթներ, անգամ ամիս, դա մեծ առաջընթաց է արդեն, եւ չմոռանանք, մինչեւ ախտորոշումը այդ մարդիկ մեր հասարակության մեջ են եւ կարող են շարունակել վարակել մինչ հայտնաբերումը։ Հիմա բոլոր գործիքակազմը ունենք, որ կարողանանք ժամանակին եւ ճշգրիտ որակով հայտնաբերենք տուբերկուլոզը։ Արտաթոքային տուբերկուլոզի մասին եթե խոսենք, սա ավելի կարծես քիչ հայտնի է մարդկանց եւ նույն բացահայտման առումով ինչ ախտանիշների դեպքում պետք է առաջին հերթին դիմել բժշկի նախ կանխարգելելու համար եւ բացառելու։ Առհասարակ ինչ-որ սպეციფიկ ախտանիշներ չկան, որովհետեւ արտաթոքային տուբերկուլոզը ենթադրում է բոլոր օրգանհամակարգերի հավանական ախտահարում, այսինքն բառացիորեն, որ բոլորի համար հեշտ լինի, բացի մազերից եւ եղունգներից ամեն ինչի տուբերկուլոզ առհասարակ լինում է։ Այսինքն այն հատվածում, որտեղ կա արյունամատակարարում, այդ հատվածը, հա, ռիսկային է, որ կարող է զարգանա տուբերկուլոզ։ Սպეციფიկ ախտանիշներ չկան, ստեղ ամենակարևոր հանգամանքը, որ մասնագետը ինքը նաև կասկածի, որ ստեղ հնարավոր է նաև արտաթոքային տուբերկուլոզ լինի, որովհետև ցավոք փաստացի ժամանակ առ ժամանակ ունենում ենք նման դեպքեր, երբ ամենավերջին էտապում նոր կասկածում են արտաթոքային տուբերկուլոզը։ Բայց որպես այդպիսին սպეციფიկ ախտանիշներ չկան։ Ամենա այն կենտրոնական հատվածը, որ պետք է հիշենք, որ սա քրոնիկ ինֆեկցիա է տուբերկուլոզը, այսինքն ինֆեկցիա բառի հետ ասոցիացվող յուրաքանչյուր պահ, որ մարդ կարա ինֆեկցիա բառը լսի ու ասոցիացիա լինի, բարձր ջերմություն, տենդ եւ այլն, տուբերկուլոզի պարագայում դրանք չկան։ Շատ լավ։ Այսինքն բավականին բարդ է նաև հասկանալը, որ գուցե մենք վարակակիր ենք այս դեպքում եւ շփվելով մեր շատ մարդ կա իրականում, բայց որպես տուբերկուլոզի հիվանդություն որ արտահայտվի, եզակի է լինում, իսկ առհասարակ վարակակիր շատ-շատ։ Շատ լավ։ Խոսենք ռեֆերանս լաբորատորիայի մասին, ինչ նշանակություն, ինչ դեր ունի այսօր։ Ռեֆերանս լաբորատորիան այս Հայաստանում միակն է իր հնարավորություններով, որ կարող է մատուցել լիարժեք ախտորոշման ծառայություն ամբողջ Հայաստանի Հանրապետության համար եւ ունի բոլոր ժամանակակից մեթոդները, ԱՀԿ-ով հաստատված մեթոդները միջազգային կազմակերպության կողմից առողջապահության, որոնք թույլ են տալի մեզ եւ արագ ախտորոշել եւ բուժման հսկումը ապահովել։ Շատ հատկանշական է նշել, որ տուբերկուլոզային բակտերիայի մի քիչ առանձնահատկությունը այն է, որ մնացած մանրէների նման նրանք արագ չեն բաժանվում եւ դանդաղ են, մոտավորապես մեկ օր է պետք, որ մեկից երկուսը դառնա, իսկ մնացած բակտերիային 20 րոպեներ։ Դրանով է պայմանավորված դանդաղ ընթացքը տուբերկուլոզի եւ աննշան ընթացքը։ Այդ առումով շատ կարեւոր է ոչ միայն ախտորոշել, այլ նաև կանխարգելել։ Դրա համար էլ ունենք մեր կենտրոնում թեստեր, որոնք տուբերկուլոզային ինֆեկցիա են հայտնաբերում, եւ ժամանակին հայտնաբերված ինֆեկցիան կարող է անգամ կանխարգելիչ բուժում ստանալ պացիենտը եւ կանխարգելել հետագայում տուբերկուլոզի զարգացումը։ Հիվանդություն չզարգանա, այլ կանխարգելիչ միջոցառումներով, հա, սահմանափակ։ Նամանավանդ շատ կարևոր է, որ թիրախային խումբն է դա կոնտակտավորները, որոնք են տուբերկուլոզի հիվանդների հետ են շփվել եւ միավով հիվանդ մարդիկ եւ այլ իմունային անբավարարություն ունեցող հիվանդների։ Այսինքն, եթե մարդը շփվել է մեկ մարդու հետ, որը իհարկե հաշվի առնելով բժշկական գաղտնիությունը նաև, բայց միևնույն է տեղյակ է, որ հնարավոր է եւ նրա մոտ զարգացել է տուբերկուլոզը, ինչպես կարող է դիմել, ում պետք է դիմի մասնագետներից, որպեսզի պարզապես հետազոտվի եւ բացառի, որ իր մոտ կա այս խնդիրը։ Առհասարակ գանգատի դեպքում պետք է դիմեն բուժհաստատություն, առաջնայինը դա հենց պոլիկլինիկաներն են, որտեղ մեծամասն պոլիկլինիկաներում գոյություն ունեն տուբերկուլոզի կաբինետներ, որտեղ նստում է ֆտիզիատրը, տուբերկուլոզի մասնագետը։ Այսինքն, եթե կասկած կա ինչ-որ տուբերկուլոզային վարակի, մի քանի էտապ կա, որ այդ հետազոտություններով շատ սենց հեշտ հասանելի հետազոտություններ են, նույն ինքը թոքերի ռենտգեն լուսանցումը, անհրաժեշտության դեպքում նաև մանտուի պրոբա, խորխի հետազոտություն եւ այլն դրանք։ Եթե ինչ-որ կասկածելի դեպք է լինում, որը առաջնային օղակը ի վիճակի չի լինի շարունակել իր միջոցներով, արդեն ուղարկում են մեր բուժհաստատություն, որտեղ ավելի մեծ ծավալով հետազոտում ենք։ Իսկ եթե կասկած կա, որ շփվել ենք տուբերկուլոզային հիվանդի հետ, որտեղ հնարավոր է ինֆեկցիա է օրգանիզմում, նույն ֆտիզիատրի կաբինետը կազմակերպում է ինֆեկցիայի հայտնաբերումը եւ այսօր մենք ունենք նաև ժամանակակից մեթոդներ, որոնք շատ արագ ժամանակում 1-2 օրվա ընթացքում իգրատեստ է կոչվում, կարող ենք հայտնաբերել ինֆեկցիա, շեշտեմ, դա տուբերկուլոզի հիվանդության հայտնաբերումը չէ, այլ ինֆեկցիայի առկայության, վարակի մեջ, վարակի հայտնաբերումն է, որը որ թույլ է տալի այդ մարդուն կանխարգելիչ բուժման մեջ մտցնել։ Նաև զրույցում նշեցիք, որ թիրախային խումբ փաստացի համարվում են այն մարդիկ, որոնք ունեն իմունային անբավարարվածություն, այսինքն կարող ենք մենք ինքներս փորձել պաշտպանվել այս տուբերկուլոզ հիվանդությունից բարձր իմունիտետ ունենալով։ Առհասարակ այո։ Իմունիտետ բարձր ունենալով մենք կանխարգելում ենք բազմաթիվ հիվանդություններ եւ նվազեցնում ենք ռիսկը տուբերկուլոզի հիվանդության, բայց չենք միևնույն անգամ պետք է նշենք տուբերկուլոզը նաև սոցիալական հիվանդություն է, վատ պայմաններ, պայմաններով ասում առողջական եւ խոնավություն եւ վատ աշխատանքային պայմանները բերում են նրան բարենպաստ պայմաններին, երբ որ տուբերկուլոզը արդեն կարող է արդեն դառնալ հիվանդություն, ինֆեկցիա։ Շատ լավ։ Ինչ մեթոդներ են կիրառվում արտաթոքային ձևերի հաստատման համար եւ արդյոք կա տարբերություն թոքային տուբերկուլոզի համար։ Տարբերությունները շատ-շատ են, կախված որ օրգան համակարգն է ախտահարված։ Առհասարակ հայտնաբերման մեջ ամենակարևորը կենսանմուշի ստացումն է, որով կարող ենք հայտնաբերել տուբերկուլոզային միկոբակտերիան, բայց լինում են դժվարություններ կախված օջախից, վնասման օջախից։ Եթե խոսքը ողնաշարի տուբերկուլոզի մասին է, ենթադրենք հաստատելը բավականին բարդացած է զուտ մուտքի առումով, այսինքն կենսանմուշ ստանալու առումով։ Բայց եզակի դեպքերից է մասնավորապես ողնաշարի տուբերկուլոզը, որը կարելի է դիագնոզը հիմնավորել առանց կենսանմուշի, այսինքն կլինիկական տվյալների, անամնեստիկ տվյալների եւ վերջին տարիներին շատ մեծ տարածում գտած MRT հետազոտությունների միջոցով։ Դրանք որոշակի սպეციფიկ նշաններ են ցույց տալիս, որով կարող ենք հիմնավորել, որ սա տուբերկուլոզային հիվանդություն է։ Ինչպիսի բուժում է ենթադրում տուբերկուլոզը։ Առհասարակ դեղորայքային բուժում է, կոչվում է կարճատև քիմիոթերապիայի կուրս, թոքերի տուբերկուլոզի պարագայում մինչև 6 ամիս, իսկ արտաթոքայինի դեպքում 12 ամիս, որոշ դեպքերում, եթե ունենք դեղորայքակայունություն, ավելի երկար ժամկետներ։ Լինում է դեպքեր, որ միայն դեղորայքային բուժումը բավարար չէ, այսինքն անում ենք նաև վիրահատական միջամտություն, բայց ոչ շտապ կարգով իհարկե, նախապես հիվանդին դեղորայք տալով, այսինքն պրոտեկցիա անելով, որպեսզի հետագայում ինչ-որ սեպսիսի բանի ռիսկ չունենանք, եւ արդեն վիրահատական միջամտություն։ Եվ հավելեմ իմ ընկերոջս ասածը, որ մենք արդեն մեր կենտրոնում կան կարճաժամկետ բուժման սխեմաներ, որոնք թույլ են տալիս նախկինում, օրինակ, դեղազգայունը 12 ամիս էր բուժվում եւ մոտավորապես 11,000 տաբլետկա հաբեր էին օգտագործում այդ ընթացքում, հիմա արդեն 6 մինչև 4-ից 6 ամիս կախված ինչ բարդության զգայունություն, զգայուն տուբերկուլոզի դեպքում եւ կայուն տուբերկուլոզի դեպքում նախկինում 2 տարու տեղը արդեն 6-ից 9 ամսվա բուժման սխեմաներ կան, որոնք 15 անգամ պակասեցնում են անգամ դեղերի ընդունումը։ Փոքր օջախների առկայության։ Հա, իր կոնկրետ ամեն դեպքը իր յուրահատկությունները ունի, բայց ընդհանուր առմամբ լավ ցուցանիշներ է արդեն ցույց տալիս կարճաժամկետ բուժումը եւ թույլ է տալիս պացիենտին պահել բուժման մեջ։ Երկարաժամկետի ժամանակ, գիտեք, բոլորն աշխատում են, ուզում են դուրս գան աշխատանքի եւ այլն, սակայն այդ հիվանդությունն այնպիսին է, որ պետք է լիարժեք հասկանանք, որ ինքը վարակիչ չէ հանրության համար, այլ մարդկանց համար եւ կարող է լիարժեք արդեն մտնել աշխատանքի եւ եկամուտ բերի իր ընտանիքին։ Եվ գնալով ժամկետները կրճատվում են այսպես, եթե շարունակվի այսպես այս տեմպերով, ուզում եմ հասկանալ, ուր ենք մենք գնալու, ինչ կետի ենք հասնելու։ Ժամկետը կրճատվի, ավելի վերահսկելի լինի այդ հիվանդների բուժումը, որովհետև մարդիկ կան անպատասխանատու են մոտենում իրենց բուժմանը, դեղորայքը մասամբ են ընդունում եւ հետագայում ձևավորում է էլ ավելի կայուն ձևեր։ Այսինքն դառնում է ինչ-որ արատավոր օղակ, որ հնարավոր չի լինում պացիենտին օգնել։ Ну, բնական է, պացիենտը առաջին հերթին չի ցանկանում իրան օգնել։ Եվ կարծում ենք, որ յուրաքանչյուր խնդրի դեպքում էլ, հատկապես երբ խոսքը վերաբերում է առողջությանը, պետք է կանխարգելել, որպեսզի խուսափենք հետագա բարդություններից եւ բժիշկների եւ մեր առողջության իհարկե։ Ու այս դեպքում, որպես մեր զրույցի ամփոփում կարող ենք ասել, արդյոք տուբերկուլոզի հաղթահարումը տեխնոլոգիաների, բժիշկների, թե հասարակության տեղեկացված լինելու շնորհիվ տեղի կունենա ամբողջ աշխարհում։ Ես կասեի դա տրիումվիրատ է, պարզապես երեք բոլոր բաղադրիչներն է՝ հանրության տեղեկատվական մակարդակը բարձրացնելը, միևնույն ժամանակ եւ պացիենտի եւ բժշկի համատեղ աշխատանքն է, որ կբերի առողջությանը, ապաքինմանը եւ վերադարձին հանրության։ Շնորհակալ ենք անչափ։ Շատ շնորհակալ ենք, որ հյուրընկալեցիք։ Սիրով, որովհետև մենք էլ այս հարթակն ենք օգտագործում, որպեսզի մարդիկ լինեն էլ ավելի տեղեկացված, հետևեն թե իրենց, թե իրենց շրջապատող մարդկանց առողջությանը ու կանխարգելեն, որպեսզի հետագայում բարդությունների չհանդիպեն։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Շնորհակալ ենք շատ։ Իսկ մենք շարունակենք եթերը, սիրելի հեռուստադիտողներ, լսելով երաժշտություն։